Nikol Kovačev! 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 Dostları için hele. Ուժի կիրառմամբ
վերման է ենթարկում, 100-ավոր ոստիկանության աշխատակիցներ կան այստեղ, անհամաչափ են։ Սրանք ոստիկաններ չեն, սրանք թուրքեր են, սրանք ծառայում են Ադրբեջանի Հանրապետությանը, որովհետև սա փաստաբանի վիճակ չէ, ես ընդամենը այստեղ էի, որպեսի օգնություն ցույց տայի ցուցարարներին, ինձ էլ տապալեցին գետնի և սկսել են հարվածել, դժվարում եմ անկեղծ ոչինչ ասել, բոլորն էլ ճանաչում էին, ես ինքս ներկայացել եմ, բայց սա փաստաբանի նկատմամբ վերաբերմունք չէ։ Հիմա ես կշարժվեմ դեպի անհնազանդության մասնակիցների հետևից, փորձենք հասկանանք, ես ինքս տեսնում եք, ենթարկվել եմ բռնության տարբեր տեսակի ոստիկանների սմբակների հարվածների ենթարկվել, բայց դա չէ խնդիրը, խնդիրն այն է, որ այստեղ հավաքված են Ադրբեջանի Հանրապետությանը ծառայող ոստիկաններ, այնդեպս անկեղծ դժվարանում եմ ես իրավիճակում որևէ բան ասել։ Չի ասում ամոթ այդ ժողովրդի մազով մի կապել։